Շնորհակալություն հրավերի համար, շնորհակալություն ընձեռված հնարավորության համար։ Ես կխոսեմ հակակոռուպցիոն դատական համակարգի հիմնական առանձնահատկությունների միջազգային փորձի հակակոռուպցիոն դատական համակարգի ձևման հիմքում ընկած հիմնական սկզբունքների մասին և վերջում նաև հակիրճ անդրադարձ կկատարեմ շրջանառության մեջ դրված հակակոռուպցիոն դատական համակարգի ձևման մի քանի առանձնահատկություններին, նաև խնդրահարույց հարցերին, որոնք միջազգային փորձի տեսանկյունից կարևոր են։ Առաջին, որպես այդպիսին, պետք է նշել, որ ընդհանուր առմամբ միջազգային փորձի ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ աշխարհում ընդհանուր առմամբ միտումը գնում է հակակոռուպցիոն դատական համակարգի առանձին ինստիտուցիոնալ համակարգային ինքնուրույն դատական համակարգի ձևման ուղղությամբ, մասնավորապես, եթե մենք ուսումնասիրենք համացանցում հասանելի աղբյուրները միջազգային փորձ այլ երկրների, կնկատենք, որ ընդհանուր առմամբ միտումը հակակոռուպցիոն դատական համակարգի ձևման գալիս է դեռևս 70-ական թվականներից, երբ առաջին անգամ ձևավորվեց այն Ֆիլիպիններում, հետագայում 99-ից 2000-ական թվականներին նաև մեծ տարածում գտավ աշխարհի մի շարք երկրներում, ներկայումս որպես այդպիսին այն ընդգրկում է մոտ 20 և այդ թիվը գնալով աճում է ավելի պետություններ, որտեղ ձևավորվել է հակակոռուպցիոն մասնագիտացված անկախ դատական համակարգ, որոնց թվում են Բուլղարիան, Սլովակիան, Խորվաթիան և այլ երկրներ, ընդ որում վերջին տարիներին նաև ակտիվ է միտումը տարբեր երկրներում հակակոռուպցիոն դատական համակարգի ներդրման, 2015 թվականին այն ներդրվեց Մեքսիկայում, 16 թվականին Թայլանդում, 19 թվականին նաև ԱՊՀ երկրների մակարդակով Ուկրաինայում և ներկայումս նաև քննարկվում է Հայաստանի Հանրապետությունում այն ստեղծելու հարցը, ինչպես տեսնում ենք։ Հիմնականում որպես այդպիսին հակակոռուպցիոն մասնագիտացված դատական համակարգի ձևավորման մոտեցումը նաև ընդունելի է մարդու իրավունքների եվրոպական դատարանի իրավական դիրքորոշումների տեսանկյունից, որովհետև, ինչպես նշում է եվրոպական դատարանը, եթե խոսքը գնում է կոռուպցիայի դեմ պայքարի մասին, ապա այն կարող է պահանջել ինստիտուցիոնալ հատուկ միջոցառումների ձեռնարկում, որոնք կարող են էապես նոր մակարդակի բարձրացնել կոռուպցիայի դեմ պայքարը, որպես այդպիսին գրականության ուսումնասիրությունը մասնագիտական թույլ է տալիս պնդելու, որ որպես այդպիսին երեք հիմնական սկզբունք է ընկած հակակոռուպցիոն դատական մասնագիտացված այս մարմնի ձևավորման հիմքում։ Առաջի հերթին հիմնական և կարևոր սկզբունքը, որ պետք է այսպես ասած տանջատել, դա արդյունավետությունն է։ Ինչու է արդյունավետության սկզբունքը հատկապես կարևորվում, որովհետև երբ որ ստեղծվում է մասնագիտացված առանձին դատական մարմին, որը որ կենտրոնացված է բացառապես կոռուպցիոն բնույթի գործերի քննության վրա, ակամայից ակնհայտ է, որ դա որպես այդպիսին ազդում է այդ դատանի, այդ մասնագիտացված դատական համակարգի կողմից իրականացվող արդարադատության որակի վրա, մասնավորապես ամենաառաջի և կարևորագույն պայմանը դա է, որ գործերի քննության ժամկետները էապես կրճատվում են։ Երբ որ խոսքը գնում է բացառապես կոռուպցիոն բնույթի գործերով, որոնք ներկայումս սահմանված են մեր քրեական օրենսգրքի 6-րդ հավելվածով, դրանք այն աստիճանի գործերի քանակ այն աստիճան մեջ չի, որը որ կգեր ծանրաբեռնվածության կհանգեցնի դատարանին և տվյալ պայմաններում գործերի քննությունը շատ ցամ ժամկետներում է ավարտվում։ Դրանով նաև պահանջված են հանգամանքը, որ միջազգային փորձը ցույց է տալիս, տարբեր երկրներ գնում են այն ճանապարհով, որ նույնիսկ գործերի քննության առավելագույն ժամկետներ են սահմանում, դատական քննության առավելագույն ժամկետներ, թեև նշված մոտեցումը ճիշտ չէ իմ կարծիքով, որովհետև միշտ դատական քննությունը ինքան անկանխատեսելի է իր էությամբ, և դրա մասին է նաև վկայում արդարացություն այն, որ տարբեր երկրներ, որտեղ նախատեսում են գործերի քննության առավելագույն ժամկետներ, այդ ժամկետները որպես կանոն չեն պահպանվում։ Դրա համար, որպես այդպիսին, այդ ժամկետները թողնվում են պրակտիկայի լուծմանը, բայց միևնույն ժամանակ ակնհայտ է, որ այդ ժամկետները իրապես տարբերվում են այն մյուս գործերի քննության ժամկետներից, որոնք ավելի երկար կարող են տևել, պայմանված այն հանգամանքով, որ դատավորները իրենց վարույթում կարող են ունենալ ավելի մեծ քանակի գործեր ընդհանուր իրավասության և տվյալ պայմաններում կարող է առաջացնել ծանրաբեռնվածություն։ Մյուս հիմնական առանձնահատկությունը, որ տարբերակում է սկզբունքն այն կազմ հակակոռուպցիոն դատական համակարգի ձևավորման հիմքում, դա ամբողջականության կամ միասնականության ապահովման սկզբունքն է, մասնավորապես առանձնահատկությունը կայմենանում, որ երբ որ ստեղծվում է հակակոռուպցիոն դատական համակարգ, դատավորները իրենց ռեսուրսները կենտրոնացնելով բացառապես այդ գործերի քննության վրա, իրենց միասնականությունը տրամադրվում այդ գործերի քննության վրա և ապահովում է հակակոռուպցիոն դատական համակարգի ձևամբ նաև այն շղթայի, ինստիտուցիոնալ շղթայի շարունակականությունը, այսինքն հակակոռուպցիոն կոմիտեի, դատախազության առանձին ստորաբաժանման և այդ ամբողջ շղթան ավարտում է հակակոռուպցիոն դատական համակարգի ձևավորման միջոցով, երբ այդ գործերը, երբ որ մասնագիտացված քնչական մարմնի կողմից քնվում են, հսկողությունը այդ գործերի նկատմամբ իրականացվում մասնագիտացված դատախազների կողմից և հետևաբար այդ գործերի քննությունը նաև պահանջում է
մասնագիտացված դատավորների կողմից գործերի քննության իրականացում։ Եվ հենց այդ մասնագիտացվածությունն էլ երրորդ հիմնական չափանիշն է, որը գրականությունը առանձնացնում է կապված հակակողոպտության դատական համակարգի ձևման հետ։ Մասնավորապես մասնագիտացվածությունը պայմանավորված ինչպես դատավորների կողմից առանձին վերապատրաստումների իրականացման, այնպես էլ իրենց ամենօրյա գործունեության շրջանակներում կենտրոնացված լինելով այդ գործերի քննության վրա, էապես բարձրանում է նաև իրենց կարողությունները այդ գործերի առավել բարձր որակով քննության իրականացման համար։ Այս առումով հատկանշական է այն հանգամանքը, որ աշխարհում նաև միտում է գնում այն ուղղությամբ, որ նաև կրթական հաստատություններում են ձևավորում հակակոռուպցիոն առանձին ծրագրեր, այդ թվում մագիստրոսական, որոնք որ թույլ են տալիս հնարավորություն են ընձեռում առավել խորացված և առավել մասնագիտացված կադրերի պատրաստման ուղղությամբ ընթանալ, որովհետև օրինակ Հայաստանում այդ առումով կարծում եմ որոշակի խնդրարություն կա, որտեղ մենք որպես այդպիսին մասնագիտացված հակակոռուպցիոն գծով մագիստրոսական առանձին ծրագրեր, առանձին խորը կուրսեր չունենք և այդ բացը փորձեք կատարում լրացվել արդարադատության ակադեմիայում առանձին վերապատրաստ վերապատրաստումների կազմակերպման միջոցով, ընդ որում հատկանշական այն հանգամանքը, որ նախագիծը ինքը որպես այդպիսին նախատեսում է մասնագիտական վերապատրաստում դատավորների համար, բայց կարծում եմ, որ նախընտրելի կլներ, որ այն կազմակերպեր նաև օգնականների համար, հաշվի առնելով, որ իրավական երաշխիքները շրջանառության մեջ դրվող նախագծով տարածվելու են ոչ միայն դատավորների նկատմամբ, այլ նաև օգնականների նկատմամբ են տարածվելու, ընդ որում միջազգային փորձի ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ այս դատաներն նաև կարևորվում է փորձագիտական ծառայությունների, փորձագիտական ներուժի օգտագործումը, օրինակ ներկայումս մենք մեր ընդհանրության վերաքնիչ դատամ և վճռոբեք դատամ ունենք փորձագիտական ծառայություններ, որոնք կարևորվում են իրենց փորձագիտական ներուժի օգտագործմամբ, մեծ աջակցություն են ցույց տալիս դատաներին իրենց արդարադատության իրականացման գործում, և այս առումով նաև կարծում եմ կարևոր նշանակություն կարող են ունենալ հակակոռուպցիոն մասնագիտացում ունեցող առանձին փորձագետների հաստիքների նախատեսումը։ Մյուս հիմնական առանձնահատկությունը, որ կցանկանայի խոսել, վերաբերվում է արդյունավետության առումով նաև վիճակագրությանը։ Նախագծի հիմնավորումներում նշված է, որ որպես այդպիսին տարեկան մոտ 110 գոստ է նշված էր մայիս ամսվա կտրվածքով, եթե մենք ընդհանուր տարեկան կտրվածքով ուսումնասիրում ենք նաև դատական դեպարտամենտի կողմից հրապարակված վիճակագրական տվյալները, ստանում ենք մի պատկեր, որ միջինը դա մոտ 300 գործ է գալիս, որպեսզի պայմաններում այդ գործերի դրան գումարած նաև միջդատական վարորդի նկատմամբ դատական վերահսկողության գործերը, որոնք որ կոռուպցիոն բնույթի հանցագործությունները վստահության քիչ չեն լինելու, ստացվում է մի պատկեր, որ ունենալու ենք մի դատարան, որը չգեր ծանրաբեռնված պայմաններում իրականացնելու է արդարադատություն բարձր մակարդակին, որում շատ մի առանձնահատկություն կա այն առումով, որ մենք ոչ միայն այդ ճանապարհը, որ կա առաջացյալի, այլ նաև վերաքնիչ դատանի ստեղծման ճանապարհովա ընթացում և վճռոբեք դատամ երկու դատավորների հաստիքների ավելացման, ես հատկապես կարևորում եմ այդ հանգամանքը նաև հաշվի առնելով իմ նաև աշխատանքի վերումով վճռոբեք դատանում ունեցած փորձը, ուզում եմ նշել, որ իրականում շատ կարևոր է, որովհետև 1998 թվականից ի վեր վճռոբեք դատանի կազմը երբևիցե փոփոխություն չի ենթարկվել, և այս առումով կա լուրջ խնդիր գեր ծանրաբեռնվածության և երկու հաստիկների ավելացումը յուրաքանչյուր պատում համապատասխան որոշակիորեն նաև կազդի դատաների ծանրաբեռնվածության մակարդակի վրա։ Մյուս հիմնական առանձնահատկությունը, որ կցանկանայի նշել, վերաբերվում է սոցիալական երաշխիքներին։ Միջազգային փորձը ցույց է տալիս, որ հակակոռուպցիոն առանձին դատական համակարգերի ինստիտուցիոնալ մարմինների համար նախատեսվում են լրացուցիչ երաշխիքներ, որպեսզի մոտեցումը նաև մեր մոտ է տեղ գտրած շրջանառության մեջ դրվող նախագծերի, սակայն կցանկանայի հատուկ ընդգծել են հանգամանքը, որ սոցիալական երաշխիքների բաշխման առումով պիտի լինի համամասնություն, այսինքն հակակոռուպցիոն կոմիտեի, դատախազության առանձին ստորաբաժանման և դատական համակարգում տրվող սոցիալական երաշխիքները, այդ թվում աշխատավարձերի ձևով, պետք է որոշակի համամասնության մեջ գտնվեն։ Ներկայումս շրջանառության մեջ դրվող նախագծերում հասկանում եմ նախնական տարբերակով են դրանք, բայց գործակիցները կայական տարբերվում են միմյանցից, հակակոռուպցիոն կոմիտեի նախագահ, հակակոռուպցիոն դատանի նախագահ, հակակոռուպցիոն կոմիտեի քննիչ, հակակոռուպցիոն դատանի դատավոր, որովհետև օրինակ նշեմ հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի գործակիցը մոտ 2 անգամ գերազանցում է հակակոռուպցիոն դատանի նախագահի գործակցին, ու նույնը նաև քննիչ դատավոր հարաբերությունը, այս առումով կարծում եմ խնդիր կա համամասնության ապահովման առումով։ Մյուս հիմնական առանձնահատկությունը
որ կցանկանայի նշել նախագծի հետ կապված մի քանի զուտ նկատառում քրեական դատավարության օրենսգրքում առաջարկվող փոփոխության առումով 6-րդ հոդվածում, որտեղ առաջարկվում է սահմանել հակակոպցիոն դատանի հասկացությունը, նշված էր միայն, որ հակակոպցիոն դատանը քննումը գործեր, մինչդեռ կարծում եմ, որ այն պետք է նաև միջդատական վարորդի նկատմամբ դատական վերահսկողությունը իրականացնի տեխնիկական միգուցե վրիպակա։ Մյուս առանձնատկությունը փոփոխությունը, որպես առաջարկվում է 28-րդ հոդվածում գործերի միացման անջատման, կա հետևյալ ձևակերպումը, որ կոռուպցիոն բնույթի գործերի միացումն ու անջատումը կատարվում է բացառիկ անհրաժեշտության դեպքում։ Կարծում եմ, այս բացառիկ անհրաժեշտություն ձևակերպում ոչակի մանրամասնացման կարիք ունի, որովհետև ենթադրենք քնիչը հիպոթետիկա հարցումա քրեական հայտնաբերումա միաժամանակ կոռուպցիոն եւ ոչ կոռուպցիոն բնույթի գործեր։ Հիմա հարցած քրեական գործ, դրանից հետո պիտի անջատի, թե պիտի միացնի այդ բացառիկ անհրաժեշտությունը որն է, եթե դա գործի քննության բազմակողմանի լրիվ օբյեկտիվ անհրաժեշտությունն է, այդ ընդհանուր բնույթի հիմքը նախատեսված է նաեւ 28-րդ հոդվածում, միգուցե այս հատուկ կարգավորման անհրաժեշտությունը առհասարակ չկա էլ։ Եվ երրորդ հիմնական առանձնատկությունը, որ ցանկանայի նշել, վերաբերվում է սահմանափակումներին։ Թերևս անվիճելի է, որ հակակոռուպցիոն դատական համակարգում իրենց տեղը պիտի զբաղեցնեն մարդիկ, ընդհանրապես դատական համակարգում մարդիկ, ովքեր ունեն անբասիր կենսագրություն, ազնիվ, բարեխիղճ անձնավորություններ, ովքեր արժանի են իրականում կրելու դատավորի բարձր ու պատասխանատու կոչումը։ Սահմանափակումների մեջ կար, նկատեցի մի բացարձակ, այսպես արգել կոչվում է վերաբերող միջազգային դատարանի կողմից կայացվող դատական ակտերով, երբ որ արձանագրվել է խախտում, տվյալ պայմաններում դատավորը չի կարող նշանակվել հակակոռուպցիոն դատարանի դատավոր։ Կարծում եմ, այս առումով մի քիչ խնդրահարույց բան կա, միգուցե ձևակերպումն է պետք վերախմբագրել, որովհետև անվերապահ բացարձակ արգելքի նախատեսումը կարող է խնդրահարույց լինել այն առումով, որ շատ դեպքերում այդ խախտումները մարդկանց եվրոպական դատանի, որոնք արձանագրվում են, դատավորի, այսպես ասած, չակերտավոր մեղքով կարող են չլինել, պայմանված են օրենքի թերություններով, կամ օրինակ շատ լավ պարզ օրինակը ողջամիտ ժամկետների խախտման օրինակները, երբ որ դատավորը փոխվում, մի քանի անգամ գործը վերամակագրվում է, վերջում մակագրվում է մի դատավոր, որ կարճ ժամկետում քննում է, բայց եթե այդ դատական ակտի վերաբերյալ ըստ օրենքի ձևակերպման մարդու իրանքները եվրոպական դատանի կողմից կայացված լինի դատական ակտ, ապա այդ դատավորը չի կարող հավակնել հակակոռուպցիոն դատական համակարգում դատավորի պաշտոնը զբաղեցնելու համար։ Միգուցե կարելի է նախատեսել, որ դա բարձրագույն դատական խորհրդի կողմից բովանդակային հա նշանակման ժամանակ գնահատման ենթարկվի, բայց երբևէ մարդու իրանքները եվրոպական դատանի վճիրը մեխանիկորեն չպիտի հանգեցնի դատավորի նշանակման արգելքին, կարծում եմ։ Թերևս երևի թե այսքանը, շնորհակալություն։ Միանշանակ է, որ հակակոռուպցիոն դատական համակարգի ձևավորումը ինքը կարևոր ու արդիական նշանակություն է եւ իր նպաստն է ունենալու արդարադատության իրականացման, որակի եւ ապագայում նաեւ դատական համակարգի զարգացման գործում։ Շնորհակալություն։